Եւ դու, կին, որ քաղցկեղ ունես, դու չպետք է մահանաս։ Դու չպետք է մահանաս։ Այդ քաղցկեղի զորությունը կարող է կոտրվել Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Աղոթքի միջոցով այն կարող է կոտրվել։ Ես ասում եմ ձեզ, որ այս հինգժամյա աղոթքի հավաքույթները եւ առավոտյան աղոթքները ձեզ կսովորեցնեն ինչպես աղոթել։ Դուք կհետևեք դրան։ Ձեր ներսում զորություն կհայտնվի, եւ երբ նայեք քաղցկեղին, այն ձեզ ոչինչ կթվա։ Հիսուս Քրիստոսի անունով, կանգ առ։ Ես քանդում եմ նրա զորությունը։ Դու կսատկես, հիմար քաղցկեղ։ Հենց այսպես դուք պետք է վերաբերվեք դրան, եթե չեք ուզում մահանալ։ Մենք չպետք է խաղանք դրա հետ, հասկանում եք, եւ ձևացնենք, թե ամեն ինչ կարգին է։ Դուք պետք է պայքարեք քաղցկեղի դեմ, ինչպես բոժոժավոր օձի դեմ։ Դուք պետք է քաղցկեղին հասկացնեք, թե որտեղ եք դուք գտնվում։ Եթե դուք քաղցկեղին հասկանալ չտաք, թե ինչին եք դուք հավատում եւ որտեղ եք գտնվում, այն չի մահանա եւ կշարունակի տարածվել։ Հասկանում եք դա։